Երևի դիտել եք մայիսի 28-ի պարադը, որքանով է բարոյական բանակն օգտագործել քաղաքացիական պայմանագրի նախընտրական քարոզչության համար։ Չէ, բանակը չի կարելի, էդի չի կարելի։ Չի կարելի, էդի սարքովի շինծու բաներ են, ցավը տանեմ։ Իրանց քարոզչությունն է, իրանց նպատակը ինձ հետ է։ Սաղին է ուժով, եսին ինչով, քաշեն բան, իրենց քարոզչության մեջ։ Մի խոսքով ասեմ, անբարոյականություն է։ Դե սրանց այս իշխանությունը բարոյական գնահատական տալիս կես սխալել է, սրանք էլ լրիվ անբարոյական իշխանություն է։ Աշկակապություն էր, աշկակապություն։ Նա ինքը ուզում է իրան արդարացնի, որ այդ 7 միլիարդ, 8 միլիարդ ինչ որտեղ է ծախսել, սուտ է։ Բանակը պետք է ապաքաղաքականացված լինի։ Չէ, բանակը իրան տեղը պիտի ունենա, նա ինչ գործ ունի բանակի հետ։ Չէ, ճիշտ չի։ Գլխավոր այդ պատճառը ինձ թվում է կայանում է նրանում, որ յանի ձայներ, գնում է նրան, որ ձայներ պոկեն բանակից։ Տես, մենք ուշադրություն ենք դարձնում, տես, մենք էս ենք կարել, են ենք կարել։ Լրիվ նպատակները իրանց գնում է դրան, էլի, որ փափկացնեն, քաշեն դեպի իրենց, բայց դե ձայները այն հենց է, որ ինքը կարելի ասած այդքան ձայն չունի։ Բա ինչ էր, քարոզարշավ էր, ինչի համար 8 տարի այդ բանը չեղավ, որ ընտրությունները մոտիկ էր դրա համար, то 10,000-ը ավելացրեցին, ինչ կաշառք էր, թքեմ այդ 10,000-ի վրա։ Թող մենակ հանգիստ լինի մեր երկիրը։